Տարիներ առաջ 2000-ականների սկզբին սկսված հետևողական գործընթաց է հապկանդամ պետությունների, այդ թվում Հայաստանի Հանրապետության զինված ուժերի նկատմամբ ռազմավարական կառավարում հաստատելու նպատակով։ Հստակ քաղաքականություն է։ Ըստ էության կարող ենք ասել, որ ՀԱՊԿ որպես կազմակերպություն, չէ, առաջ դա ուղղակի կար Շավական անվտանգության պայմանագիր 92 թվականի մայիսի 15-ի պայմանագիրն է, համատեղ ուժերով պաշտպանություն կազմակերպելու նպատակով, երբ վերածվեց կազմակերպության, պարզվեց, որ հիմնական խնդիրը ուղղակի մյուս պետությունների զինված ուժերի նկատմամբ ռազմավարական կառավարում հաստատելն է եւ սկսեցին համապատասխան պլաններ մշակվել այդ ուղղությամբ։ Եվ միավորված համակարգերի ձևավորումը, պայմանական անուն է այդ միավորվածը, իրականում մոսկովյան ենթակայությամբ ենթակա համակարգեր ձևավորելու խնդիր է լուծվում, ասածս ռազմավարության շրջանակներում եւ ըստ այդմ իրականացվում է տարիներ շարունակ մենք պաշտպանության նախարարության մակարդակով եւ ինչ որ չափով արտգործ նախարարության միջին օղակի, մեր եւ այնտեղի միջին օղակի մակարդակով հնարավոր է եղել հիմնավորել եւ պահել թույլ չտալ, որ այդ տեղի ունենա, բայց հասկանալի է, որ երբ արդեն պայմանական ասած սեպտեմբերի 3-ի կոճակը Սերժիկի նկատմամբ սկսում է ուղիղ աշխատել, այլևս պետական ծառայողները ոչինչ չեն կարող անել եւ ահա խնդրեմ այս համաձայնագիրը դրա դրսևորումներից մեկն է։ Ես ուղղակի պետք է ասեմ, որ խաբեություն է կատարվում միջազգային իրավական մակարդակում, այստեղ որևէ միավորված համակարգի հատկանիշ չունի այս մեզ մատուցվող համակարգը, սա ավելի ենթակայական բաղադրիչներ է պարունակում, քան նույնիսկ միասնական համակարգը։ Միավորված համակարգը նախ ասեմ, ի տարբերություն միասնական համակարգից չի կարող գործել միասնական պլանով։ Միավորված համակարգերի պարագայում կողմերը միացնում են իրենց ուժերը եւ միջոցները եւ մեկը մյուսին լրացնելու, օժանդակելու, աջակցելու նպատակով, բայց պահպանում են իրենց ինքնուրույնությունը ամբողջությամբ, իսկ կառավարումը իրականացնում են հավասար հիմունքներով համատեղ։ Եվ տվյալ պարագայում արդեն չեն կարող խոսել միասնական մտահղացմամբ եւ պլանով գործող համակարգի մասին։ Ղազախստանը եւ Բելարուսը Ռուսաստանի հետ կնքել են միասնական, իրենց մոտ հստակ է միասնական համակարգ ստեղծելու, որտեղ կա միասնական մտահղացում եւ պլան եւ հրամանատարներին համատեղ են նշանակում։ Սա տիպիկ միասնական համակարգ է։ Հայաստանի պարագայում անունը միավորված է, բայց ունի միասնականի հատկանիշներ, այսինքն կա միասնական մտահղացում եւ պլան, միևնույն ժամանակ Հայաստանի համակարգը ՀՕՊ-ի, որ տրամադրվում է այդ ընդհանուր համակարգին, տրամադրվում է ոչ հավասար հիմունքներով, այսինքն ավելի վատթար ինքնուրույնության հանձնելու առումով ավելի վատթար պայմաններով է հանձնվում, քան Ղազախստանի եւ Բելարուսի պարագայում է։ Այսինքն օտար պետության մի զինված ուժերի մի մասի ենթակա մի բաղադրիչի ենթաբաղադրիչ են դառնում։ Սա արդեն ուղղակի չգիտեմ ինչ կարելի է սրան անվանել, քիչ է մնում երևի մեզ ուղղակի Ռոստովից կառավարեն, այս հարցը փակվի գնա մեր բանակը։ Եվ ուղիղ այդ ճանապարհի վրա ենք մենք ոտք դնում։ Մեր ինքնուրույնությունն է սահմանափակվում մեր անվտանգությունը ապահովելու։ Բացի դա պետք է նկատի ունենանք, որ մենք այլևս մեզ զրկում ենք ինքնուրույն հոպ ունենալու հեռանկարից։ Մենք հենվում ենք ռուսական ուժի վրա եւ ասում ենք լավ, դե իրենք անում են այդ գործը, ել ինչ իմաստ ունի մենք մեր հոպը ունենանք։ Մինչեւ հիմա մենք կործանիչներ չունենք, որ կարողանանք հակառակորդի ինքնաթիռները իջեցնել կամ համապատասխան այդ գործողություններ կատարել։ Եվ բացի դա ամենավտանգավորը այս պահին դա Արցախը պաշտպանելու մեր հնարավորությունների սահմանափակումն է, Արցախի օդային տարածքը պաշտպանելու մեզ անորոշ երաշխիք տալով բուն ՀՀ-ի տարածքը ադրբեջանական ագրեսիայից պաշտպանելու ուղղությամբ, որովհետև մենք գիտենք, որ այսօրվա турբուլենտ աշխարհում երաշխիքները չեն գործում, դրանք ուղղակի թղթեր են այդ պայմանագրերը, բայց Հայաստանի խամաճիկ ղեկավարության պարագան հաշվի առնելով, ինչպես եւ եղավ ապրիլյան ագրեսիայի ժամանակ Ադրբեջանի, որ իրենք ուղղակի թելադրանքի տակ էին գործում եւ անգամ Ալիևի փաստաբանի դերում հանդես եկավ Սերժ Սարգսյանը, ապահովելով Արիևի ռեժիմի պատասխանատվությունից ազատելը
ագրեսիայի եւ ցեղասպանական գործողությունների համար, այսինքն տարածքներ չեն վերցրել իրենք, ընդհանրապես չխոսվեց ցեղասպանական գործողությունների մասին, որ կատարվել էր խաղաղ բնակչության եւ նաև զինծառայողներին անմարդկային տանջանքների ենթարկելու եւ սպանելու եւ այլն, ոչ մի լուրջ աշխատանք։ Պաշտպանումների մասով այնուամենայնիվ խոսվեց։ Այնուամենայնիվ հետո խոսվեց, բայց արդեն ուշ էր տարածքները հանձնելու մասին էլ այնուամենայնիվ հետո խոսվեց, այսինքն երբ որ process-ը ավարտվեց, Վիեննա եւ այլն, նոր դրանք սկսեցին ջրի երես հանվել, իսկ դա արդեն ուշ է։ Եվ ամրագրված չեն ապացույցները, համապատասխան զննություններ տեղում պատշաճ կերպով չեն կատարվել։ Մի խոսքով, ամեն ինչ արվել է Ալիևի ռեժիմին պատասխանատվությունից հնարավորինս հեռու միջազգային իրավական պատասխանատվությունից հեռու պահելու համար։ Սա պայմանավորված գործընթաց է։ Հայաստանի քաղաքական ղեկավարությունը զբաղված է պետական դավաճանությամբ եւ որոշակի պլանի շրջանակներում հանձնում է Արցախը, հանձնում է ինքնիշխանությունը, հանձնում է բանակը, ընդ որում տարբեր ուժային կենտրոնների հետ է աշխատում եւ միակ նպատակը ակնկալվող հնարավորությունների ձեռքբերումն է, մասնավորապես ֆինանսական հնարավորությունների իրենց կառավարումը երկարաձգելու նպատակով։ Սա է ընդհանրապես։ Փողով ծախում են երկիրը։ Ինչպիսի պայքարի մեթոդներ կան հաջողության հասնելու համար եւ նաեւ ազգային դիմակայության, դիմադրության կոմիտեն։ Ազգային ազգագրական պայքար, ուրիշ սա գաղութացում է եւ սրա դեմ միայն պետք է լինի ազգային ազգագրական պայքար եւ ժողովուրդը պետք է ուղղակի իր ճանապարհից սրբի ազգային դավաճաներին, ուրիշ այստեղ մինչ օրս կիրառված ներքաղաքական պայքարի տրամաբանության որևէ տեխնոլոգիա այստեղ չի աշխատելու։ Մենք պետք է հասկանանք, որ մեր երկիրը գաղութացված է եւ գաղութացման դեմ պայքարի միակ ձևը սարդարապատն է։ Պարտադիր չէ, որ դա լինի զինված մեթոդներով, խոսքը անպայմանորեն դրան չի վերաբերվում։ Այսօրվա պայմաններում ժողովուրդը կարող է նաեւ քաղաքացիական անազանդության միջոցով իր նպատակին հասնել։ Բնականաբար, եթե ժողովրդի նկատմամբ բռնություն կիրառվի, ժողովուրդը պետք է adekvat լինի նաեւ դրան եւ որևէ մեկը չի կարող սահմանափակել ժողովրդի ինքնապաշտպանության սրբազան իրավունքը, ժողովուրդն է երկրի տերը, սուվերեն ժողովուրդն է եւ բնականաբար պետք է վերահաստատի իր կամքը իր երկրում։ Սա է ճանապարհը։